Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ հետ է Հավե Կաղազյանը, եւ այսօր իմ հերթական հյուրն է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բարև ձեզ, պարոն վարչապետ, խնդրում եմ, հեռախոսս մետ տվեք այս կողմ, հանգած մի SMS-ներ չկարդաք, խնդրում եմ, ասեք, ինչ է նշանակում Գագիկ Ծառուկյանին, Գագիկ Ծառուկյանին, ասեն, եթե ընտրում են Գագիկ Ծառուկյանին, նշանակում է ընտրում են Լուկաշենկոյին, պարոն Փաշինյան։ Երևի դուք չեք հասկանում Լուկաշենկոյի կալիբրը։ Եթե ես կարամ ամսական երկու մշակ կարտոլ տաշեմ, դուք պետք է զգաք նրա հնարավորությունները, ֆուրերով, հեկտարներով, ինչ է նշանակում։ Թույլ տվեք խոսեմ, թույլ տվեք խոսեմ։ Պարոն Աղազարյան, նախ եւ առաջ, դուք մի մոռացեք, որ մեր կուսակցությունից եք եղել եւ ինչի համար եք հեռացվել։ Իսկ ձեզ, ես ձեզ գիտես ինչ կանեմ։ Ես ձեզ կմտցնեմ պատերի ծակը, սենց բիչոկի նման կճզմեմ, կփակեմ, հետո կը Պարոն Փաշինյան, ոչ մի բան պետք չի անել։ Եթե բան կա անել, ասեմ, մայիսի 28-ին Բահրամ թատրոնում տեղի կունենա Արամ Մանուկյանի թվով երրորդ, չորրորդ հանրապետություն ներկայացումը։ Խորհուրդ կտամ բոլորով գնաք նայեք։ Դրանք ինչ է, այդ տղոս էլ ինչ է։ Ժողովուրդ ջան, ապա հիմա կգանք, ձեզ սպասում ենք։